Բարև ձեզ։ Այսօր Սիվիլնետի տաղավարում հյուրընկալել ենք Նորարար Փորձարական Արվեստի Կենտրոնի համահիմնադիր Էդուարդ Պալասանյանին։ Բարև ձեզ, պարոն Պալասանյան։ Բարև ձեզ։ Այսօր մեր զրույցի առիթը օգոստոսի 8-ին Մոսկվայում կայանալիք ցուցահանդեսն է, որին ՆՓԱԿ-ը ներկայացնելու է հայկական ժամանակակից արվեստի ընտրանին։ Այո։ Կներկայացնեք ինչ ցուցահանդես է, ինչ միջոցառում է դա։ Ուրեմն նրանք մի ծրագիր ունեն, որը կոչվում է հավաքածուների փառատոն։ Սա 7-րդն է այս տարի։ Հավաքածուների փառատոն ասելով, կան կոլեկտորներ, արվեստ հավաքողներ, կազմակերպություն կամ անհատ, որոնց գործերի ընտրանին նմուշները սրանք վերում են ցուցադրում են 3 ամսվա ընթացքում։ Այս տարի մեզ են հրավիրել ՆՓԱԿ-ին, որ ՆՓԱԿ-ի կոլեկցիան տանի, ՆՓԱԿ-ի հավաքածուն։ Մենք իհարկե այդպեսի հավաքածուի ոչ բան չունենք, առնչություն չենք ուզում ունենալ։ Մենք տանում ենք Հայաստանի ժամանակակից արվեստը մեր ընկալումով, մեր կարծիքով, այն որ համարվում է Հայաստանի ժամանակակից արվեստը մեր կարծիքով, որոշել ենք տանենք։ Այդտեղ իհարկե կա մի երևույթ, եւ դա նաեւ որ մենք մենակ տարել ենք էլեկտրոնիկ արվեստը, այսինքն վիդեո արվեստ, եւ վիդեոյով կատարված վավերագրական, խոսենք այդ մասին իհարկե։ Մեր միջոցառումներ, մենք միջոցառումներ ունենք ՆՓԱԿ-ում, սկսել ենք 2000 թվից, որոնք բազմաբնույթ են, այսինքն կատարողական արվեստը, նկարչությունը, քանդակը, ինստալացիա եւ այլն, եւ ունի թեմա ամեն անգամ, թատրոնի նման սկսվում 1 ժամի, վերջանում 1 ժամով։ Եվ դրանց վավերագրություններն ենք տարել, տանում, թվով 6 աշխատանք են, որոնք մեծ մասամբ աղացել է Սոնյա Բալասանյանը եւ իրագործել է ինքը։ Մենակ մեկ գործ ունենք Դավիթ Կարեյանի, հանգուցյալ Դավիթ Կարեյանի գործն է, որ նա էլ ցուցադրվում է, բայց առանձին, որտեղ դա էլ կատարողական եւ վիդեո արվեստի համախառն երևույթ է, որը մենք տարանք Վենետիկի Բիենալը 2001 թվին։ Ինչու է հենց վիդեո արտով ներկայացնում արվեստը։ Դա նախ մի գաղտնիք ձեզ որ ասեմ, գործը տանելը, նկարներ եւ այլն բավականին թանկ հաճույք է, հատկապես Ռուսաստան։ Սա մեկ, բայց դա գլխավոր պատճառը չի, մենք կարող ենք երևի գտնենք բարերարներ, որոնք կվճարեին, որտեղ մեզ տվելիս է խոսքը գնում, բայց վիդեո արվեստը ինքը նորագույն միդիումն է, նորագույն արտահայտչաձևն է, որ իհարկենալից ավելի նորը ինտերնետային, ասած եթերում, վիրտուալ եթերում կատարվող դեպքերն ու անցուդարձն է, որ դա իհարկե երևի մյուս անգամ կտանենք, բայց այս անգամ մենք վիդեո արվեստով, դիտեք վիդեո արվեստը ես գոնե բացատրում այսպես, վիդեո արվեստը կինոյի հանդեպ նույնն է, որ աբստրակտ նկարչությունն է նկարչության հանդեպ կամ քանդակագործության հանդեպ, այսինքն դուք վիդեո արվեստով ներկայացնում եք մեկ զգացմունք, ներկայացնում եք մեկ յուրահատուկ պահ, մի բան, որը հակառակ դեպքում չեք կարող ներկայացնել, ստեղծում եք որոշակի զգացմունք, նույնն էլ աբստրակտ նկարչությունն է, հիմա սրանք աբստրակտ չեն, բայց աբստրակտ են միևնույն ժամանակ Արթուրի գործերը, բայց ավելի երբ որ խորանում եք, արվեստի ցանկացած ձև ունի շերտավորումներ, որոնցից իմ կարծիքով կարևորագույնը իր վերացական շերտն է, այն շերտն է, որ օրինակ հիմա դուք նայում եք, ասենք ամենահայտնի պորտրետը Ջոկոնդան, Դա Վինչի, լավ կարող տեսնենք ժպտացող մի կին է, բայց գրքեր կան, հատորներ կան գրված, որ դրա ենթատեքստում, տակում ինչ կա, ինչու է այսպես արել, ինչ զգացմունք է փոխանցում եւ այլն։ Արվեստը հենց դա է, դու արվեստը նայելով այլ կարող մի պատմություն տեսնես այնտեղ, բայց թեկուզ ամենաֆիգուրատիվ արվեստն էլ պատմությունը չի, որ կարևոր է, այլ կարևոր է այն տրամադրությունը, որ ստեղծում է, այն ամբիանսը, այդ մթնոլորտը, որ դա ստեղծում է եւ հարաբերվում է իրար հետ, եւ քեզ մտածել է տալիս,
որ ուրիշ բաների մասին պրպտես եւ զգաս, աշխատես մեկնաբանես, այ հետո աշխարհը վերջ չունի, վերջ չունի։ Որ ցանկացած գործ կարող ենք նայել, դուք եւ ես, օրինակի համար, դուք մեկ մեկնաբանություն ունենաք, ես մի մեկնաբանություն ունենամ, եւ դա առիթ է տալիս մտքերի զարգացման, փոխանակման, մտածելու, խորանալու եւ այլն։ Վիդեո արվեստը այդ դերն է կատարում։ Ես չգիտեմ, նշեցինք թե ոչ, որ ցուցադրությունը կայանալու է Ռուսաստանի ժամանակակից արվեստի պետական կենտրոնում։ Այո, պետական նացիոնալն է, հիմա պետական կամ ազգային, չգիտեմ։ Բան դրանք նացիոնալն է, որ ասում են, նշանակում է պետական։ Բայց ամեն դեպքում դա միակն է։ Ամբողջ Ռուսաստանը այդ մասնաճյուղեր ունի տարբեր քաղաքներում, բայց Մոսկվայինը իսկապես վերջն է Ռուսաստանի կապակցության հանդեպ, եւ բավականին արտարոց գործեր, ավանգարդ գործեր են ցույց տալիս այդտեղ, եւ մենք էլ այդ ոգով մտանք։ Ցուցահանդեսում գլխավոր հիմնախնդիրը արվեստագետի եւ սոցիալական խնդիրների փոխհարաբերությունը։ Գործերը բոլորը մեկ-մեկ եթե բացատրեմ, այսպես են, օրինակի համար Սոնյան մի հատ գործ ունի, որ մարդիկ բանդարկված են իրենց բնակավայրերում եւ ենթարկվում են ուժեղների ռմբակոծումներին, բայց երբեք փախուստի ճանապարհ չունեն։ Եվ այն է ամբողջ թեման ցուցահանդեսի դրա վրա։ Իհարկե չպետք է բացառենք նույնպես արվեստագետի անձնական զգացմունքները, որտեվ իդեմս մի կողմից դու ունես ժողովրդական, այսինքն ունես հասարակական խնդիրներ, բայց մյուս կողմից ունես շատ անհատական եւ ներքին խնդիրներ արվեստագետը ունի, դա չի բացառվում, եւ դու պետք է դա էլ ունենաս, դա էլ պետք է ցուցադրես։ Ունենք մի քանի գործեր ունենք, որ շատ շատ անհատական բնույթ ունեն, շատ անձնական բնույթ ունեն։ Ու նույն սկզբունքով ընտրել եք ձեր արտիստներին այդ գործերը, 11 արտիստ են իրար վրա, մի քանիսի ինչպես Դիանան, ինչպես Սոնյան, մի քանի գործով են ներկայանում, որտեղ մեր նպատակը ընդհանրական մի պատկեր փոխանցելն է, ոչ թե այս արվեստագետը կամ կարող է բոլորն են մեկ արվեստագետ լինել, բայց կարևորը այստեղ այն է, որ մենք ասում ենք Հայաստանում ժողովրդից արվեստը իսկապես համահունչ է եւ չի զիջում Ռուսաստանը ոչինչ եվրոպայի գործը, եւ այդ սկզբունքով ենք մենք միշտ բիենալ գնացել։ Շատ լավ, եկեք հիմա նայենք տեսա հոլովակը, որը պատրաստված է ցուցահանդեսի մասին, մի քանի գործեր ներկայացնենք եւ շարունակենք մեր զրույցը։ Меня, если ты включишь дома электродрель, ты встретишь меня. Я посылаю сообщение через провода. Если ты включишь дома пылесос, ты встретишь.
Պարոն Փալասանյան, ՆՓԱԿ-ը տարիներ շարունակ կազմակերպում էր Հայաստանի մասնակցությունը Վենետիկի Բիենալեին։ Արդեն երկրորդ անգամ է, որ այդ գործառույթը դուք չեք կատարում։ Ինչու այդպես ստացվեց և ինչ տպավորություն ունեք այս երկու վերջին Բիենալեներից։ Ուրեմն նայեք, Հայաստանի Հանրապետության առաջին պաշտոնական մասնակցությունը 95 թվին է եղել նախաձեռնությամբ Սոնյայի և իմ օգնությամբ, օժանդակությամբ։ Պետք է մի փակագիծ բացեմ այստեղ, որ էլի եղել է Բիենալեում 10,000 Էդգար Շահին օրինակ 1910 թվին գործ է ներկայացրել և պահանջել է, որ գրեք Արմենիա, բայց հայկական տաղավար չի եղել։ Մի քանի անգամ եղել է, մեկ անգամ էլի կարծեմ 34 թվին մեր կայքում դա կա, 34 թվին ԽՍՀՄ-ն 3 հանրապետություն է ներկայացրել՝ Ռուսաստանը, Ուկրաինան և Հայաստանը։ Հայաստանից էլ ներկայացրել է Մարտիրոս Սարյանից 5 կտավ։ Եվ դա վերջն է եղել։ Ուրիշ խոսքով այս բացատրությունը տալով հանդերձ, առաջին մասնակցությունը պաշտոնական, որպես Հայաստանի Հանրապետություն եղել է 95 թվին, որը նախաձեռնել ենք մենք։ Նրանից հետո մենք շարունակաբար այդ գործը արել ենք, մինչև վերջինը, որ մենք ենք կազմակերպել, նախավերջինը Սոնյայի գործը մի քիչ առաջ բացատրեցի, և հետո Գայանե Խաչատրյանին։ Գայանե Խաչատրյանի գործերը ես եմ քյուրեյթարել, ես եմ համադրել, քննադատության ենթարկվեցի, բայց ես այն կարծիքին եմ, որ Գայանեն այն կարևորագույն օղակներից մեկն է, որը միացնում է մեր անցյալը մեր ներկայի հետ։ Եվ շատ մոդեռն է իմ կարծիքով, դրա համար էլ ներկայացրեցինք։ Նրանից հետո, այսինքն Գայանեից հետո, 11 թվին, Մշակույթի նախարարությունը որոշեց, որ ինքները անեն։ Ես չեմ խոսի այդ երկու ցուցահանդեսների որակի մասին, որտև կլինի, որ դուրս եմ գալիս իմ կոլեգաների դեմ, կամ թեր, ես չեմ ուզում այդ գործը անեմ, բայց մի կարևոր բան եմ ուզում նշել, և դա հետևյալն է, որ միշտ ես ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, մեր ամենամեծ հաջողությունը այն ժամանակ է, որ արվեստագետը մեզ թողնում, մեզանից հեռանում է, որտև դա նշանակում է, որ այդ արվեստագետը հասունացել է, հասել է այնտեղ, որ կարող է արդեն անկախ լինի և ցույց տա իրան։ Մշակույթի նախարարությունը այդ պատասխանատվությունը հանձն առնելով իսկապես տերություն արեց, որտեղ Հայաստանի Հանրապետության տաղավարը պետք է Հայաստանի Հանրապետության կառավարություն ներկայացնի, ոչ թե ասենք, թեկուզ մենք մեզ էլ կառավարություն ենք համարում, հիմա ինչ անենք, որ պետական բյուջեից չենք օգտվում, ավելի լավ, բայց պետությունը պետք է որոշի, որ այս տարի Բիենալեում ուզում ենք հրավիրենք ասենք Մարիային, որ համադրի, և այնքան վստահում ենք իրեն, որ գիտենք, հավուր պատշաճ ենք ներկայացնի Հայաստանը։ Մենք ՆՓԱԿ-ը այդ 8 անգամը 16 տարին, որ աշխատել ենք, հավուր պատշաճին մեր կարծիքով ներկայացրենք Հայաստանի ժամանակակից արվեստը ամենաբարձր մակարդակով, ոչինչով մենք չենք զիջել ոչ Անգլիային, ոչ Ամերիկային, ոչ Ֆրանսիային, ոչ Իտալիային, ոչ ամենից մյուս երկրներին, մրցանակ չենք ստացել, բայց դա հենց երևի ամենամեծ նշանն է, որ մենք լավ ենք, որ ավելի հասկանալի է։ Ուրեմն իմ անձնական կարծիքով շատ լավ է և շատ կարևոր հանգույցային առաջադիմություն է, որ Մշակույթի նախարարությունը ինքն է տեղ կանգնել։
հրավիրել է հանձնաժողով, հանձնաժողովում որոշել են ում գործը անեն, մրցույթ են դրել, չէ՞ ինչ են առաջարկ ներկայացնի, ով ուզում է եւ այլն։ Ես իհարկե իմ անձնական կարծիքով, իմ կարծիքով Մարիա, արվեստի բնագավառում ժողովրդավարություն չի կարող գոյություն ունենալ։ Կամ այդ արվեստը արժանի է, կամ չի։ Քվեով չի, որ մեծամասնությունը ուզում է Բալասանյանի գործը տանի վերեդիկ, այլ պետք է մասնագետը, այսինքն մշակույթի նախարարությունը, պետք է մի մասնագետի հանձնարարություն տա, եւ ասի գնա ներկայացրու լավագույնը, որ այսօր Հայաստանը ցույց է տալիս։ Ոչ թե որտեվ այսինչ իմ հորեղբոր տղան է, կամ մեկին լավ ճանաչում եմ, կամ մեկը հինգ հատ ընկեր ունի այդ հանձնաժողովի մեջ, իրան են ընտրում կամ չեն ընտրում, դա չի խնդիրը։ Խնդիրը պետք է լինի մենք ներկայացնենք Հայաստանի Հանրապետությունը սրբագույն բանը ցանկացած հայի համար, ով որ ինձ հետ վիճելիք ունի, թող ռադը քաշի գնա։ Եթե ես Հայաստանն եմ տանում ներկայացնեմ, պետք է ամենալավը ներկայացնեմ։ Ճիշտ նման համար կարծես գնացել եմ պատերազմ Ղարաբաղի ազատագրման համար։ Տարբերությունը մենակ նրա մեջ, որ այնտեղ մարդ կյանքն է տալիս, այստեղ ժամանակը։ Բայց եթե դու ներկայացնում ես Հայաստանը, քո երկիրը, Պարսկաստան երկիրը, Ֆրանսիա երկիրը, եթե ներկայացնում ես քո երկիրը, պետք է ամենալավը անես։ Ուսանք ամեն ինչ լավ կլինի, ժամանակի ընթացքում էլ ինչ-որ խնդիրները կշտկվեն։ Եվ վերջին հարցը, որին խնդրում եմ շատ կարճ պատասխանեք, ՆՓԱԿ-ը 20 տարին ոլորեց։ 21-րդ տարին։ 21-րդն է։ Դեպի ուր եք տեսնում կշարժվի կենտրոնը։ Ես ճիշտ ասած հույս ունեմ, որ կշարունակվի երկար ժամանակ։ Ես միշտ տղաներին, մեր գործակիցներին հիմա որ կան Հայաստանում, բոլորը Հայաստանի հայաստանցիներ են, այսպես ասած, իրենց ասել եմ ինժեներ, Էդվարդ Բալասանյանը 1000 տարի ապրելու է, բայց 1001 տարի չի ապրելու։ Ուրեմն ձեր գլխի ճարը տեսեք։ Այս հիմնարկն է մեր Մարիա, մեր ամենադժվար խնդիրը ֆինանսներն են, որ ցանկացած կազմակերպություն նույն ճակատը։ Դուք աջակցություն չունեք պետության կողմից։ Մենք պետության կողմից միակ աջակցությունը, որ ունենք, այդ տարածքով մեզ տրամադրել են անվճար եւ անհատույց, դա մեծ բան է ինքը։ Եվ մենք շատ շնորհակալ ենք դրանից։ Բայց մեր ընթացիկ բյուջեին մենք տարից տարի գլխարկ ծեղներից առած ողորմություն ենք հավաքում մարդկանցից, բարերարներից և կան բարերարներ, որոնք իսկապես հարգում են մեզ, և իհարկե Սոնյան և ես էլ մեր անձնական խնայողությունից ենք դրամագլուխ դնում։ Դա ամենամեծ խնդիրն է, թե չէ տաղանդի պակաս չկա, մտահղացման պակաս չկա, հանդգնության պակաս չկա, անկեղծության պակաս էլ չկա, դա նախապայմանը անկեղծ և հանդուգն լինելն է, այդ պակաս չկա, մենակ մնում է, որ հնարավորություն ունենանք աշխատելու։ Շնորհակալ եմ այս զրույցի համար, պարոն Բալասանյան, ձեզ հաջողություն Մոսկվայում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ընտրության համար։ Շնորհակալություն, որ հետևում եք Civilnet-ին, մնացեք մեզ հետ, տեսություն։